Օգոստոսի 6-ին գրություն է ուղարկվել հանձնաժողով էներգոբալանսի բաշխման արդյունքում առաջացած 3,6 միլիարդ դրամը օգտագործելու համար, որպեսզի սակագինը իջնի, ինչին կարճ ասած մերժում էր եկել պատասխան նամակով, այնտեղ ինչ որ հիմնավորում էր բերվել, որ դե ընդամենը 6 ամիս է անցել, հաջորդ 6 ամսում հնարավոր են այնպիսի վիճակ, հնարավոր այնպիսի վիճակ, որ հակառակ էֆեկտը լինի, այդ իսկ պատճառով չենք անում։ Ես այդ մտքի հետ համաձայն չեմ։ Առաջինը, որ հանձնաժողովը ամենալավը տիրապետելով ընդհանրապես էներգոբալանսին չէր կարող այդպիսի հայտարարություն անել, չհաշված իհարկե ֆորս մաժորները, որոնք կարող են լինել անընդհատ։ Երկրորդը, դրա տակ տեսնում եմ քաղաքական ենթատեքստ, միանշանակ, սա արդեն աներկբա է, որ իմիջիայլոց այդ առաջարկը մենք արել ենք մինչև Սամվել Կարապետյանի կալանքի տակ հայտնվելը, որպեսզի ինչ որ իրենց մտքում ունենալով այսպիսի սցենար, որպեսզի իրենք կամ իրենք փորձեն դա անել եւ վերագրել իրենց, կամ երկրորդը եղած գումարով կարողանան ընդամենը զսպել սակագնի աճը։ Հիմա հաշվի առնելով, որ ներողություն, նոր ես տեղեկացա, որ հանձնաժողովը պատասխանել է եւ այդ պատասխանը իրենց ենթադրում է ոչինչ, հաշվի առնելով իրենք ինչ են ասում, ասում են նամակները մուտք են եղել այդ սակագնի իջեցման եւ 12 միլիարդ ներդրումների ավելացման մասով, 12 միլիարդ ներդրումները ավելացնելը որևիցե ձևով սակագնի փոփոխություն չէր ենթադրում։ Իսկ այն մյուս մասը 3,6 միլիարդի օգտագործումը ենթադրում էր սակագնի իջեցում, եւ ինչքանով որ ես այսպես մտքով մոտավորապես հաշվարկել եմ, իրենց 0,5 դրամը սուտ է, շատ ավելի շատ էր իջնում։ Այս ամեն ինչը հաշվի առնելով եւ նաեւ մի ինֆորմացիա տամ ձեզ, այս պահի դրությամբ էներգոբալանսի այդ շեղումը կազմում է մոտավորապես միայն հեցի մասով 6 միլիարդ։ Ես օֆիցիալ հայտարարում եմ, որ Տաշիր կապիտալը պնդում է այս պահին կատարել սակագնի իջեցում եւ մեր ժողովրդին էլ ուղղակի տեղյակ եմ պահում, որ դա լինելու է միայն եւ միայն Տաշիր կապիտալի Սամվել Կարապետյանի շահույթի հաշվին եւ այսպես որպեսզի քաղաքական, նախընտրական ինչ որ բաներ չկառուցեն, հաշվի առնելով իրենց ունակությունները այդպիսի բաներ անելու, բերեն մի վիճակի, ասեն, տեսեք, կառավարիչը եկավ, այսպես արեց, այնպես արեց, լավ աշխատեց, որի պատճառով սակագինը իջավ։ Մենք պնդում ենք, խնդրում եմ դուք էլ մեզ աջակցեք, պնդում ենք, որպեսզի շատ արագ կատարվի այդ փոփոխությունը եւ սակագնի իջեցում տեղի ունենա, հաշվի առնելով, որ մեր ազգաբնակչությունը րոպե առաջ, օր առաջ պետք է ավելի էժան սակագնով այսպես վճարի։ Երկրորդ բանը, որ ուզում եի ձեզ ասել, մի ինֆորմացիա էլ կար կապված խոշոր հարկատուների ցուցակում։ Գիտեք, ես անգամ ինքս իմ վրա զարմանում եմ, թե ինչու եմ այսպիսի բաներին անդրադառնում։ Այսպես մանիպուլյատիվ, էժան խոսակցություններին, ասում եմ, մենք 21-րդ տեղից երկրորդ եռամսյակում իջել ենք 18-րդ տեղ։ Այն դեպքում, որ առաջին եռամսյակում հեցը եղել է 9-րդ տեղը։ Նախորդ տարի երկու եռամսյակ եղել է 18, մի եռամսյակ 12, մի եռամսյակ 19, այսինքն հարգելի հայրենակիցներ, թույլ մի տվեք ձեզ հերթական անգամ խաբեն։